Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը կառավարության անդամներին եւ պետական կառավարման այլ մարմինների դատական համակարգի ղեկավար կազմին է ներկայացրել Արցախի հանրապետության նորանշանակ պետական նախարար Սամվել Շահրամանյանին։ Երկրի ղեկավարը շնորհակալություն հայտնելով գործընկերներին համատեղ աշխատանքի համար ներկայացրել է իր հրաժարականի դերթապատճառները, նշելով, որ մինչև ազգային ժողովի կողմից նոր նախագահի ընտրությունը շատ պատասխանատու ժամանակաշրջան է։ Արայիկ Հարությունյանը շեշտել է, որ դրա հաղթահարումը եւ իրավական ճանապարհով իշխանապողության իրականացումը պետականության պահպանման համար կարևոր նշանակություն ունեն։ Եթե մեզ հաջողվի, իսկ իստում է իմաստությունը կհաղթի, մեզ հաջողվի պարլամենտով ընտրենք սահմանադրությամբ նոր նախագահ, որը ձևավորելու է արդեն իր կառավարությունը, նոր պետնախարը եւ այլն, դա լինելու է հենց ապացույց աշխարհին, որ մենք ունենք պետություն, մենք ունենք սահմանադրություն, դա ոչ թե կազմաքանդում է, այլ հակառակը, դա հերթական պրոցես է, որը մենք իրականացնում ենք։ Արայիկ Հարությունյանը գործընկերներին հորդորել է սթափորեն գնահատել իրավիճակը եւ սատար կանգնել նոր ձևավորվող իշխանությանը երկրում ստեղծված հումանիտար աղետը հաղթահարելու ներքին ու արտաքին հնարավոր մարտահրավերներին դիմակայելու հարցում։ Նախագահը շնորհակալություն է հայտնել Գուրգեն Ներսյանին երկրի համար բարդ ժամանակակա ընթացքում պետական կառավարման համակարգում պատասխանատվություն ստանձնելու համար եւ Սամվել Շահրամանյանին պատմական ծանր ժամանակաշրջանում պետական նախարարի պաշտոնը ստանձնելու առաջարկն ընդունելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Ներսյան։ Հատուկ այս ամենածանր, ամենադժվար փուլում ձեր ազնիվ, հայրենանվեր և իհարկե երանդուն աշխատանք։ Մենք համոզված ենք, որ իհարկե մեր առջև շատ-շատ ծանր, ավելի ծանր ժամանակներ են սպասում առաջիկայում, բայց նաև հենց այդ աշխատանքն է, որ թույլ է տալիս այսօր մենք պլանավորելու նաև առաջիկա մեր անելիքները։ Ուզում եմ բոլորին հավաստիացնել, որ կառավարությունը, կառավարության անդամները իրենց ողջ կոլեկտիվով աշխատանքային իրականում գործադրել են բոլոր ջանքերը ստեղծված իրավիճակում եւ մեր պայմաններում, մեր օրյա պայմաններում առավել արդյունավետ կառավարում իրականացնելու համար։ Ուզում եմ նաեւ հատուկ շնորհակալություն հայտնել Սամվել Շահրամանյանին համաձայնվելու այս ամենապատասխանատու մեր պատմության ամենապատասխանատու փուլում այդ պաշտոնը զբաղեցնելու առումով։ Ես ձեր առաջարկը ընդունել եմ առանց երկմտելու, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը երկրում, եւ սա ամենապատասխանատվությունը եւ մեր երկրի եւ մեր ժողովրդի հանդեպ հայր իմ արգանքի դրսեւորումն է։ Դուք ներկայացրել եք ստեղծված իրավիճակը երկրում, դժվար իրավիճակը, ավելացնելու բան չկա, ուղղակի ես կխնդրեի բոլոր ներկաներին, նաև տեղերում հաշվի առնելով առաջկա 10 նյուրակում առավել խոցել ենք լինելու քաղաքական տեսակետից, ներքին հանգարությունների տեսակետից, և կխնդրեի տեղերում ցուցաբերել խիստ կարգապահություն, նաև ուժային կարուստների իմ գործընկերներին կխնդրեմ առաջկա օրերին օրինականության և արդարության սկզբունքը հաշվի առնելով խստագույնս պահպանել ներքին կայունությունը։